Դպրոցում գերազանց առաջադիմությունն ու սերը դեպի բնագիտական առարկաներ Լևոն Գալստյանին բերեցին Երևանի պետական բժշկական համալսարան, բայց մասնագիտություն ընտրելիս նա չմոռացավ նաև հոր երազանքն իրականացնել։ Հայրս զինվորական է եղել, ինքն էլ հենց առաջին Ղարաբաղյան պատերազմի մասնակից է, երազել էր, որ ես իրատվեմ դառնա զինվորական, ես էլ բժիշկ էի ուզում դառնայի, իրար հետ համատեղեցինք, դարձա զինվորական բժիշկ։ Համալսարանն ավարտելուց հետո ռազմական բժիշկը անցավ ծառայության, սկզբում Սյունիքի մարզում, հետո Արցախում։ Երբ սկսվեց 44-օրյա պատերազմը, Լևոնն արդեն Երևանում էր շարունակում ուսումը, կլինիկական օրդինատոր է, ապագանի արթաբան։ Սկզբից մենք զանգահարում ենք անընդհատ, որ պետք ենք մեր ղեկավարությունը, ասում էր սպասեք, դուք էլ ձեր հերթը կգա, կգնաք։ Այն վայրը, որտեղ որ ծառայել եմ, ամենաթեժ կետերից մեկն է եղել, ու գիտենք, որ մենք պետք ենք ընդդեմ, մենք հետևանքի իմանալու առումով, թե տարահանման ուղիների իմանալու առումով, ոնց կարենք վիրավորներին տեղափոխենք, որ ուղություններով, որ հոսպիտալներով։ Ցանկությունն այնքան մեծ էր այդ պահին լինել ընկերների կողքին, որ Լևոնը չսպասեց հրամանին ու կամավորագրվեց շտապօգնության ծառայությունում։ Ռազմական բժիշկը ծառայության էր նաև ապրիլյան քառորյա պատերազմի օրերին, բայց այն, ինչ նա տեսավ այս անգամ, պարզապես ցնցեց նրան։ Հենց այն ցուցանակից, որ ազատ Արցախը ողջունում է մեզ, ուտեղից արդյունաց սարսուռ անցավ, ճիշտ է, գիշեր էր, բայց խորհուրդ էին տվել, որ լույսերը անջատած գնանք, որ չդառնանք անօթաչուների զոհ։ Լույսերը անջատած, ճանապարհը վարորդը տենց լավ էլ չգիտեր, ճիշտ ասած, ես էի ուղղորդում իրան։ Առաջինը, որ մտա Ստեփանակերտի զինվորական հոսպիտալ, պատվալային հարկ, այնտեղ վիրավորների քանակից, վիրավորների ծառայության աշճանից ու անընդհատ հոսքը բերելուց գիշերվա ժամը 4-ներ ու էլի բերում էին վիրավորներին, այդտեղ արդեն մի տեսակ շոկի մեջ էինք, չգիտենք որ կամ գնանք, որ ուղությամ գնանք, հետո որ ծանոթ բժիշկներ տեսանք, ընկերներ տեսանք, ձևի ոնց որ դուխավորվեցինք էլի, արդեն թե իրանց խորհուրդներով, թե մեր մասնագիտական փորձով սկսեցինք արդեն պատկերացնել ինչ ա լինում։ Հետո արդեն հրամանով ռազմական բժիշկը մեկնեց Մարտունու հոսպիտալ, ամենածանր ու դժվար պահն այն եղավ, երբ հոսպիտալ բերեցին առաջին վիրավոր բժշկին։ Զգացողությունը այն էր, որ ամեն վարկել մենք էլ կարայինք իր օրը ընկնեինք։ Հիմա արդեն հետահայաց հիշում է ու հասկանում, թե ինչ ահռելի մեծ փորձ ձեռք բերեց, թե որպես զինվորական և թե որպես բժիշկ։ Թող այդ փորձը չլիներ, բայց այսքանը չտեսնեինք։ Ամեն տեսակի, ամեն ձևի վիրավորներ հանդիպել ենք, տեսել ենք, վիրավորներ կային, որ դեռ վերքերը չլավացած, իրանք վազում էին։ Ասում ենք 0-5, ասում են չէ, մենք պետքա գնանք, մեր եղբայրներն են, այնտեղ մեր ընկերներն են, այնտեղ պետքա հասնենք։ Այդ ամեն ինչը տեսնելով մի ձևի մենք էլ էինք արդեն դուխավորվում, էլի ոգևորվում էինք ու չգիտեմ, մի ձևի հենց արդյունքներ էլ էր առաջանում, որ այս ձևի մարդիկ կարան պայքարեն, այս ձևի մարդիկ կարան հայրենասեր լինեն։ Պատերազմից հետո փոխվել է ամեն ինչ։ Բժշկի տեսածն ու զգացածը փոխեցին անգամ մասնագիտության հանդեպ վերաբերմունքը։ Հիմա ավելի հպարտ ու պատասխանատու է իրեն զգում ռազմական բժշկի կոչումով։